Եվ այսպես անցնում է տենց քաղաքությունը, այսպես կոչված։ Բրթեք, բրթեք, սպանեք իրար։ Ատանջի գտի։ Ատանջի գտի։ Որ մի հատ մայքի համար դիտեք։ Որ կապսոնը մենք կողքից տանում ենք։ Իսկ մենք գրել ենք մեր հայրը։ Բայց ո՞չ եք անում արա։ Դեք դրացե։ Ու դուք գում ես որ ճանաչները չեն։ Այդտենց։ Սա դա դասի։ Դեք դրացե։ Ո՞չ չտո մի քիչ կողքից տանում բայց գոլը։ Դեք կան դեք։ Չեն կարա թողեն հետ գնա։ Դեք չեն։ Ու հիմնականում մեծերը ոնց որ միշտ տարիքով ինչքան մեծ կա, ես շի նման պետք է այդ բրթելով ինան առաջ։ Կատաղեն ասեն ոչ մեկի մշման չկա լավ կանին։ Ոց են է, որ հետևից գողանում են, բերում դեմից էլի թազա տալիս են։